Հայաստանի Հանրապետության մեծարգող նախագահ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծարգող նախագահ, Արցախի Հանրապետության մեծարգող նախագահ, վեհապարտեր, տիկնայք և պարունայք, այսօր մենք նշում ենք հայոց խորհրդարանի կամ հայոց խորհրդարանական ավանդույթի 100-ամյակը, և սա նշանակալի իրադարձություն է, չնայած մի քանի հազար տարվա պետական ավանդույթ ունեցող ժողովրդի համար 100 տարին երևի թե և ակնհայտորեն այդքան շատ չէ, բայց այս 100 տարին շրջադարձային նշանակություն ունի մեր պետական գիտակցության համար, որտեվ ունենալ խորհրդարան որպես բարձրագույնորեն ձդիր մարմին նշանակում է, որ այլևս պետական կառավարման առանցքային շարժիչ ուժը ժողովրդի կամքն է, ժողովրդի ընտրությունը, ժողովրդի կամ արտահայտությունը։ Սա է որևէ պետությունում խորհրդարանի գոյության ամենակարևոր իմաստը, երբ ժողովուրդը հանդիսանում է իշխանության միակ անփոխարինելի և բացառիկ աղբյուր։ Եվ այս առումով մենք իսկապես մի կարևոր և նոր ժամանակաշրջան ենք թևակոխել, երբ ժողովրդի նոմինալ իշխանությունը վերեացվում նաև ժողովրդի իրական դեֆակտո իշխանության։ Հայոց խորհրդարանների դերը 3 հանրապետությունների պատմության ընթացքում իհարկե հնարավոր չէ գերագնահատել։ Այդ խորհրդարանները ունեցել են իրենց կայուն բացառիկ դերը, առավել ևս Հայաստանի առաջին հանրապետության պատմության մեջ և առավել ևս Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության ընթացքում։ Եվ շատ կարևոր է արձանագրել, որ որևէ խորհրդարանի գործունեության արդյունավետության և լեգիտիմության կարևորագույն աղբյուրը իսկապես ժողովրդի կամքն է, և խորհրդարանը պետք է արտահայտի այն տրամադրությունները, այն մտադրությունները, այն երազանքները, այն ընտրությունը, որ կատարում են քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Եվ ես այս առումով շատ կարևոր եմ համարում, որ Հայաստանի խորհրդարանները երբեք չունենան այնպիսի խնդիր, երբեք չունենան այնպիսի հարցադրում իրենց գլխավերևում, թե որքանով են այդ խորհրդարանները արտահայտում ժողովրդի ընտրությունը և ժողովրդի կամքը։ Սա կարևորագույն խնդիր է մեր իրականությունը և պետական կառավարման համակարգը սինխրոնացնելու, նույնականացնելու գործում։ Եվ ես համոզված եմ, որ մենք իսկապես որպես մի հանրություն, որպես մի պետություն, որպես մի ժողովուրդ, որ կարողացանք իրականացնել մարդկության պատմության համար աննախադեպ և բացառիկ քաղաքական հեղափոխություն, ի վիճակի կլինենք այո նաև ազգային ժողովի նախագահի հնչեցրած սկզբունքների և մոտեցումների շրջանակներում լուծել նաև այն խնդիրները, որ առկա են ներքաղաքական կյանքի ընթացիկ օրակարգում։ Ես ուզում եմ մեզ բոլորիս իսկապես շնորհավորել հայոց խորհրդարանի խորհրդարանական ավանդույթի 100-երորդ տարեդարձի կապակցությամբ և ցանկանալ ու համոզմունք հայտնել, որ խորհրդարանական մեր ավանդույթը դեռ շատ ու շատ երկար շարունակություն է ունենալու, և 2-0-ի կողքին ունենալու ենք նաև 3-0 և այդպես շարունակ։ Հայաստանի Հանրապետությունը, հայոց խորհրդարանը պետք է գոյություն ունենան հավիտյան, և ես համաձայն եմ բոլոր ընշեշտադրումների հետ, որ մենք մեր պատմությանը, մեր առաքելությանը, մեր գործունեությանը պետք է նայենք ոչ թե մեկ օրվա, ոչ թե մեկ ամսվա, ոչ թե մեկ տարվա կամ տասնամյակի կտրվածքով, այլ 100-ամյակների կտրվածքով, որովհետև այն, ինչ մենք անում ենք այսօր, իր արձագանքն է գտնելու նաև 100, 200, 300 տարի հետո։ Եվ ես համոզված եմ,
որ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի քաղաքական այլերի շրջանակում, հայ ժողովրդի շրջանում կա բավարար հմտություն կամ իմաստություն, որպեսզի մենք մեր երկիրը, մեր պետությունը, մեր սահմանադրությունը, մեր ժողովուրդը դնենք զարգացման անբեկանելի ռեսերի վրա, որ կապահովի մեր ժողովրդի եւ մեր պետության եւ մեր լինելիության հավիտենականությունը։ Շնորհավորում եմ բոլորիս հայոց խորհրդարանի 100-երորդ տարեդարձի կապակցությամբ։ Շնորհակալ եմ։